time. Բա Թուրքիա դեսերզականքեր արդեն հաջորդին։ Բարոզինյան, ես արդեն հասկացա ձեր հայտնի շշանետման ուղղությունը ոնց էի կընտրել։ Չէ, չէ, ես իմ արձագանքում եմ, հետո դուք Ահա, երկի եւ ես արդեն հասկացա եւ կարծում եմ, որ ձեր դասախոսական աշխատանքի շարունակության մեջ դուք նաեւ իրավաբաներին ապագա կասեք, որ մերժեն նման շշանետումները հատկապես իրավաբանականի դասախոսների կողմից։ Այդ մեկ։ Եվ դուք հիմա ըստ էության մեկնաբանեցիք, թե ինչի եք շշանետում այս ուղղությամբ։ Այո, շատ այդ իմ արձագանքը։ Արձագանքը։ Շնորհակալություն։ Ես նախորդ անգամ շշի հետ կապված ասացի։ Ես ինքս հակված չեմ որևէ շիշ նետել որևէ մեկի ուղղությամբ։ Ներողություն, ողիկ, իսկ այլը ավարտեմ, հա, չնախացում եմ, իսկ ինձ ընդհատեք։ Ուրեմն ես երկու անգամ շիշ եկավ իմ ուղղությամբ, կրկնում եմ եւս մեկ անգամ։ Մեկ անգամ գլխիս կպա, մեկ անգամ կպա իմ դիմացի հատվածին դոշիս։ Իսկ կանգնած է առաջին շարքում։ Ես նետել եմ շիշը հետ։ Վերադարձրել եմ այն նույն ուղղության, որտեղից որ եկել է։ Դուք եթե պնդում եք, որ դա ուղղված է եղել Նիկոլ Փաշինյանին, նշանակում է ինքնա շփրտել է ճիշտ իմ ուղղությամբ։ Շատ լավ, դուք ուրեմն խնդրում եմ մի նկատի ունեցեք սա։ Ես պնդում եմ, ես նետել եմ այն ուղղությամբ, որտեղից որ դա եկել է ինձ վրա։ Այո, հասկանում եմ։ Ես որևէ մեկին չեմ ցանկացել։ Ես կարծում եմ, որ դուք հիմա շատ կարևոր հաղորդակցություն արեցիք։ Շատ լավ։ Քրիստինե Պողոսյան, խնդրեմ։ Հարվածումա, նույնիսկ ասեմ ավելին, քննիչի Պարոն Քոչարյան, քննիչի հետ դրույթի ժամանակ Պարոն Ղազինյան, ես ցան հարցի իրավունքը տվել եմ Տիկին Պողոսյանին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ղազինյան